Հայաստան, այնուամենայնիվ խնդրահարույց չի այս նախագիծը եւ ինչ դիրքորոշում ունի կոնկրետ ձեր գերատեսչությունը։ Ես կպատասխանեմ միայն մեկ հարցի, որը վերաբերում է այս նախագծի քննարկմանը։ Կոնկրետ ես տևական ժամանակ մասնակցում եմ հանձնաժողովի նիստերին, կարծում եմ այս կարգի տևական երկարատև քննարկման արժանացած որևէ նախագիծ չէր եղել եւ սա խոսում է հենց նախագծի զգայունության, հանրային, չգիտեմ, համերաշխության, արդարության զգացումի, հակասահմանադրականության կամ սահմանադրության հետ համապատասխանության մասով։ Ես հստակ ներկայացրել եմ Հայաստանի Հանրապետության կառավարության դիրքորոշումը եւ որոնք նաեւ թեև այդտեղ որակում տրվեց, որ հստակ չէր, միգուցե ընդունելի չէր, բայց հստակ ես ներկայացրել եմ Հայաստանի Հանրապետության կառավարության դիրքորոշումը առ այն, որ չի անցել։ Կներեք, բայց Անդրանիկ Քոչարյանը հենց նոր ասեց, որ նախագիծը չի անցել Դե, եթե չի անցել, մենք չենք որոշողը։ Հրավիրում, կներեք։ Ես գնացի ներս ուրեմն։ Որ ասի, որ չի։